Այսօր Բրյուսելում Եվրահանձնա ժողովը հերթական գնահատականն է տվել վերջին տարվա ընթացքում Թուրքիայի կողմից Եվրամիությանն անդամակցելու ուղղությամբ կատարված քայլերին, մասնավորապես լուրջ մտահոգություն կա խոսքի ազատության սահմանափակման առնչությամբ։ Թուրքիայի առաջընթացի վերաբերյալ զեկույցը փաստում է, որ սեփական տեսակետն ազատորեն արտահայտելու համար դատապարտված ծրագրողների ու մտավորականների թիվը անցնող տարվա ընթացքում աճել է։ Եվրոպացի փորձագետների կարծիքով Թուրքիան անցնող տարվա ընթացքում շատ քիչ բան է արել, նաև քաղաքական գործընթացների վրա բանակի ազդեցությունը նվազեցնելու, ազգային ու կրոնական փոքրամասնությունների իրավունքները պաշտպանելու և կոռուպցիայի դեմ պայքարելու ուղղությամբ։ Ընդլայնման հարցերով Եվրամիության հանձնակատար Օլի Ռեհնն այսօր Բրյուսելում պաշտոնական Անկարային կոչ է արել չհետաձգել բարեփոխումները և առանձնապես աջակցել քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածի փոփոխման հարցում։ Նա տեղեկացրել է, որ առաջիկա շաբաթների ընթացքում կբացվի Թուրքիայի հետ բանակցությունների օրակարգի առնվազն 2 գլուխ, իսկ 8-ը փակ է մնալու, մինչև Անկարան իր նավահանգիստներն ու օդանավակայանները չբացի Կիպրոսի առջև։ Օլի Ռեհնը նաև քաջալերել է պաշտոնական Անկարային սահմանադրական ճգնաժամը հաղթահարելու համար։